Բարի երեք ու Ազատություն TV-ի ուղիղ եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ Վերջին երկու տարում Ադրբեջանի վերահսկողության տակ է անցել Հայաստանի 127 քառակուսի կիլոմետր տարածք։ Հայտարարության հեղինակը իշխանական քաղաքացիական պայմանագրի պատգամավորն է։ Պատերազմից հետո Հայաստանի վարչապետը 51 քառակուսի կիլոմետրի մասին էր խոսել, ավելի քան 70 քառակուսի կիլոմետրի այս տարբերությունը, սակայն պաշտոնապես չի մեկնաբանվում, բացատրվում։ Թե սեպտեմբերյան մարտերից հետո քանի դիրք է անցել ադրբեջանական վերահսկողության տակ, 1.5 ամիս անց պաշտպանության նախարարության պատասխանն է. Ճշգրտում ենք. 2021-2022 թվականներին ադրբեջանական զինուժն իր վերահսկողության տակ է վերցրել Հայաստանի մոտ 127 քառակուսի կիլոմետր տարածք։ Այս մասին հայտարարել է իշխանական պատգամավոր Արմեն Խաչատրյանը Սանկտ-Պետերբուրգում ՀԱՊ կանդամ պետությունների խորհրդարանների խորհրդակցության ընթացքում։ Вообщем итоге с учётом 2020 Հակառակորդն ընդհանուր առմամբ 2021-ից 2022 թվականներին վերահսկողության տակ է վերցրել Հայաստանի Հանրապետության մոտ 127 քառակուսի կիլոմետր սահմանամերձ տարածք։ Խաչատրյանն առաջին պաշտոնյան է, որ հրապարակում է այս թիվը առանց մանրամասներ ներկայացնելու։ Մինչ այդ վարչապետը տեղեկացրել էր, որ սեպտեմբերի 13-ի հարձակման հետևանքով Ադրբեջանը 10 քառակուսի կիլոմետր է օկուպացրել, իսկ 2021 թվականին 41 քառակուսի կիլոմետր։ Պաշտոնապես հրապարակված այս թվերի գումարը 51 է, անհայտ է մնում մնացած 76 քառակուսի կիլոմետրի հարցը, եւ թե ինչու է մինչ այժմ այլ տվյալ հրապարակվել։ 127 քառակուսի կիլոմետրի օկուպացիայի մասին բարձրաձայնած պաշտպանության հանձնաժողովի նախագահն էլ չի պատասխանում մեր հեռախոսազանգերին։ Պաշտպանության նախարարությունը շարունակում է լռել, թե սեպտեմբերին քանի դիրք է անցել ադրբեջանական զինուժի հսկողության տակ, որտեղ են տեղակայված դրանք, ռազմավարական ինչ նշանակություն ունեն։ Այսօր էլ խոսնակ Արամ Թորոսյանը փոխանցեց, դեռևս ճշգրտման աշխատանքներ են անում։ Դիրքային կորուստների մասին Թորոսյանը խոսել էր դեռ սեպտեմբերի 21-ին Եռաբլուրում։ Դիրքային կորուստներ ունեն, տարածքային կորուստներ կան։ Բոլոր տեսակի ճշգրտման աշխատանքներ են իրականացվում, եւ նյութական եւ այլ կորուստների ճշգրտման աշխատանքներ են իրականացվում, այդ աշխատանքների արժեք ավարտին պաշտպանության նախարարությունը ամբողջ տեղեկատվություն կդրամադրի։ Սեպտեմբերի 13-ի արյունալի հարձակումը 3 ուղղությամբ էր՝ Սյունիքի, Գեղարքունիքի եւ Վայոց ձորի։ Զինվորականները այն ժամանակ պնդել էին, թե ադրբեջանական 10-ից 12 հոգանոց խումբը դիրքավորվել էր Ջերմուկի ուղղությամբ եւ հավաստիացրել, թե դուրս կմղեն նրանց։ Ռազմական գործողություններից ամիսուկես անց էլ ադրբեջանցիները նույն տարածքում են փաստում են Ջերմուկի բնակիչները։ Շիրակ Բունյացյանի պնդմամբ քաղաքից քիչ հեռու Սարի գլխին դիրքավորված ադրբեջանցիները ամենևին էլ շրջափակման մեջ չեն, նույն տեղում են եւ դեռ չեն սովածացել, կատակում է։ Այսօր ունենք այլ իրականություն, չեն սովածացել դեռ։ Ջերմուկից Արթայի կիրճով, եթե Բարսելոնաս վերև քաղաքից դուրս գաս, հենց Արթայի կիրճով Բարսելոնալից այդ բլուրներից մեկի վրա են, մոտ պետական սահմանից ամենայն դեպս որ Google-ով նայում ես, որտեղ որ ցույց է տալիս մեր պետական սահմանը, մոտ 8 կիլոմետր ներս։ Հա, իրանք առանց ակտիվ շարժի մեջ են, ինչ որ դիրքային փոփոխություն չի եղել, որտեղ որ ամսի 13-14-ին եկել են, մինչև որս այնտեղ են կոնկրետ թվականակ չեմ կարող ասեմ։ Ամենահետևից Ջերմուկից մի քիչ վերև, որ Բարսելոնում ես, բլուրներից մեկն է տեսանելի, որտեղ որ իրանք նստած են ու ակտիվ ֆիզիկական աշխատանքները արդեն ավարտվել է, դիրքավորվել են։ Դա ասենք այդպես ընթացքում տեսել ենք, որ բեռնատարներով ինչ-որ պանելներ, բաներ են նույնիսկ մոտեցրել, մտածում ենք, որ նույնիսկ բետոնային աշխատանքներ է եղել, այնտեղ կրան ենք տեսել, տարբեր ծառայ տեխնիկաներ տեսել ենք։ Մի քանի օրից հնարավոր են Ռուսաստանի նախաձեռնության Փաշինյան-Ալիև բանակցություններ։ Պաշտոնական Երևանը չի հաստատել ռուսաստանյան լրատվամիջոցի տեղեկությունը, բայց չի էլ հերքել։ Չբացահայտելով տարբերությունը, հայաստանցի պաշտոնյաները ուղիղ ասում են, կան հայ-ադրբեջանական կարգավորման ռուսաստանյան եւ արևմտյան առաջարկներ։ Փորձագետները կարծում են, Պուտինի նախաձեռնած բանակցությունների առանցքում արևմտյան միջնորդությունից հրաժարվելու փորձերն են լինելու։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հոկտեմբերի վերջին հնարավոր է Ռուսաստանում եռակողմ բանակցություններ անցկացնեն Վլադիմիր Պուտինի մասնակցությամբ։ Ռուսական ՎԴՄՍ-ի տեղեկությունը հայտնել է դիվանագիտական աղբյուրը։ Ըստ պարբերականի, հանդիպումը սկսել է նախապատրաստվել Աստանայում հոկտեմբերի 14-ին ԱՊՀ գագաթնաժողովում Պուտինի ելույթից հետո։
Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Ղազախստանում Հայաստանի վարչապետին ու Ադրբեջանի նախագահին առաջարկել էր հանդիպել Ռուսաստանում իրենց հարմար ժամանակ ցանկացած քաղաքում՝ Սոչիում, Մոսկվայում, Սանկտպետերբուրգում։ Պասվող հանդիպման վերաբերյալ պաշտոնական տեղեկություն կողմերը դեռ չեն տարածել։ Հայաստանի կառավարությունից էլ ոչ հերքում, ոչ էլ հաստատում են։ Վարչապետի աշխատակազմից ազատությանը միայն ասացին, թե վարչապետի այցերի վերաբերյալ պատշաճ ժամկետներում տեղեկատվությունը դրամատիկ դրվում է։ Ավելի վաղ Փաշինյանն ու Ալիևը հոկտեմբերի սկզբին Պրահայում էին հանդիպել։ Չեխիայի մայրաքաղաքում եվրոպացի առաջնորդների մասնակցության բանակցությունների արդյունքում կողմերը քառակողմ հայտարարություն ունեցին, որով համաձայնեցին ճանաչել միմյանց երկրների տարածքային ամբողջականությունը 1991-ին ԱՊՀ-ն հիմնելու փաստաթղթերով ընդունված սահմաններով։ Ռուսաստանյան հավանական հանդիպմանը սկզբունքային բնորոշում է տալիս քաղաքական մեկնաբան Արմեն Բաղդասարյանը, ըստ նրա Պուտինն ու Ալիևը միասնաբար կփորձեն ճնշել Փաշինյանին հրաժարվել բանակցել արևմտյան հարթակներում։ Համաձայնվում, որ խնդիրը պիտի քննարկել բացառապես Երակոում Հայաստան-Ադրբեջան Ռուսաստան, իսկ իրականում քարակում Թուրքիայի գումարած նրան այդ քարակում հաստատել, այդ հարցում Ռուսաստանի եւ Ադրբեջանի շահերը համընկնում են։ Հայաստանն էլ կարծում են դրա դիմաց պահանջելու է, որ Ադրբեջանը ավելի հստակեցնի դիրքորոշումը տարածքային ամբողջականությունների միմյանց փոխադարձ ճանաչման հարցի վերաբերյալ եւ կոմունիկացիաների վերաբացման հարցում վերջնականապես եւ միանշանակորեն հրաժարվի միջազգային տրամաբանությունից։ Եթե համաձայնությունը կայանա ըստ քաղաքական մեկնաբանի, ապա կողմերը մի քանի քայլով կմոտենան խաղաղության պայմանագրի ստորագրմանը։ Եթե ոչ, ապա նոր լարվածություն կհասունանա։ Արդեն նոյեմբերի առաջին շաբաթվա ընթացքում էլ Բրյուսելում սպասվում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման ու սահմանային անվտանգության հարցերով պետական հանձնաժողովների երրորդ նիստը։ Մեր Գրիգորյանի գրասենյակից նիստի վերաբերյալ այլ մանրամասներ չեն հաղորդում։ Պետքարտուղարության Կովկասի եւ տարածաշրջանային հակամարտությունների հարցերով գրասենյակի տնօրենը այցելել է Գեղարքունիք, դիտարկել հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը, հայտնում է Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատունը։ Ամերիկացի պաշտոնյան եղել է Վարթենիս եւ Սոտկ բնակավայրերում հանդիպել Հայաստանի զինված ուժերի երկրորդ բանակային կորպուսի հրամանատարի հետ։ Այս ընթացքում Մարկ Կամերոնն ընդգծել է Միացյալ Նահանգների շարունակական աջակցությունը Հայաստանի ինքնիշխանության և Հարավային Կովկասում տևական խաղաղությանը։ Հայաստանը հապկից պահանջում է Ադրբեջանին կոչել ագրեսոր։ Կառույցը, ինչպես նախորդ մայիսին, այս սեպտեմբերի սահմանային մարտերի ընթացքում ևս չարձագանքեց Հայաստանի ռազմական օգնության դիմումը։ Հիմա Հայաստանի ազգային ժողովի իշխանական պատգամավորը հայտարարում է Ադրբեջանի թիրախը Սյունիքն է ամբողջությամբ։ Այն политическая обстановка в Южном Кавказе характеризуется наличием высокого конфликтного потенциала. Ադրբեջանը ռազմական գործողությունների միջոցով ցանկանում է Սյունիքի մարզի նկատմամբ վերահսկողություն հաստատել։ Այս մասին Հապկանթան պետությունների խորհրդարանների պաշտպանության հանձնաժողովների խորհրդակցության ժամանակ հայտարարել է Հայաստանի ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովի փոխնախագահ Արմեն Խաչատրյանը, զգուշացնելով նաև Նախիջևանում թուրքական կազմավորումների հաշվին ադրբեջանական զինուժի ավելացման մասին։ Азербайджан открыто заявляет о своих амбициях по отношению к суверенной территории Армении, готов продолжить активные боевые действия и продвигаясь вглубь территории Армении с целью установления контроля над южной частью страны, Сюникской областью. Ադրբեջանը բացահայտ հայտարարում է Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ իր հավակնությունների մասին եւ պատրաստ է շարունակել ակտիվ ռազմական գործողությունները երկրի հարավային հատվածի Սյունիքի մարզի նկատմամբ վերահսկողություն հաստատելու նպատակով, ինչը թույլ կտա կապ հաստատել Նախիջևանի ինքնավար մարզի իսկ այնտեղով Թուրքիայի հետ եւ այդպիսով լիակատար վերահսկողություն հաստատել Լեռնային Ղարաբաղի մեկուսացված տարածքի նկատմամբ։ Մենք չենք բացառում ադրբեջանական զինուժի մարտական ներուժի ավելացումը թուրքական կազմավորումների հաշվին, որոնք արդեն իսկ ունեն սեփական զորամիավորումը երկրի տարածքում՝ Նախիջևանի ինքնավար մարզում, ընդհանուր թվով ավելի քան 1000 մարդ։ Պաշտպանության հանձնաժողովի փոխնախագահը սուր քննադատության է ենթարկել հապկի լռությունն ու անգործությունը, մի շարք հարցադրումներ անելով, թե ինչու Դաշինքը որևէ քայլ չի ձեռնարկում, ռազմական, անգամ մարդասիրական օգնություն չի տրամադրում Հայաստանին, այն դեպքում, երբ Ադրբեջանը ներխուժել է Հապկանթան պետության սուվերեն տարածք եւ անցած 1 տարում 2021-ից 22 թվականներին վերահսկողության տակ է վերցրել Հայաստանի մոտ 127 քառակուսի կիլոմետր սահմանամերձ տարածք։
Почему нет никакой реакции на агрессию и оккупации территории союзного государства хотя бы на уровне заявлений? Почему суверенная территория Армении называется спорной территорией? Ինչու է որոշում կայացվում բացառել Հայաստանին ռազմական օգնության տրամադրումը։ Ինչու չկա որևէ արձագանք դաշնակից պետության տարածքի նկատմամբ ագրեսիային և օկուպացմանը, գոնե հայտարարությունների մակարդակով։ Ինչու է Հայաստանի ինքնիշխան տարածքը կոչվում վիճելի տարածք։ Ինչու չկա որոշում ՀԱՊԿ-ի կողմից գոնե մարդասիրական օգնություն տրամադրելու վերաբերյալ։ И почему ничего не делается для того, чтобы выдворить агрессора за пределы границ государства члена ОДКБ? Արմեն Խաչատրյանը շեշտել է, հայ հասարակության մեջ շատ ինչուներ են կուտակվել, և հենց ՀԱՊԿ-ի լուր անգործությունն ու պասիվությունը, ինչպես նաև որոշ դաշնակիցների պաշտոնական հայտարարությունները, որոնք փաստացի աջակցում են Ադրբեջանին, պատճառ են դարձել, որ այսօր հայ հասարակության զգալի մասը պահանջի դուրս գալ կազմակերպությունից, բողոքի ակցիաներ և հանրահավաքներ անցկացնելով Երևանի կենտրոնում. Что сегодня значительная часть армянского общества настоятельно требует выхода из организации. Խորհրդանի պաշտպանության հանձնաժողովի փոխնախագահը պնդում է, որ ՀԱՊԿ պայմանագրի 4-րդ հոդվածի համաձայն, եթե անդամ պետություններից որևէ մեկը ենթարկվի ագրեսիայի, ապա դաշինքը դա կհամարի ագրեսիա անդամ բոլոր պետությունների դեմ։ Իսկ այդ դեպքում մասնակից պետությունները պետք է ներառյալ ռազմական օգնություն ցուցաբերեն։ Այս կետը կյանքի կոչելու համար Խաչատրյանի փոխանցմամբ անհրաժեշտ է, որ ՀԱՊԿ-ը հանդես գա դատապարտող քաղաքական հայտարարությամբ, Ադրբեջանին կոչելով ագրեսոր։ Ադրբեջանի նախագահը կրկին խոսել է Հայաստանի հետ խաղաղության պայմանագրից, թե Երևանը, թե Բաքուն ժամկետներել են նշել, մինչև տարեվերջ, բայց թե ինչպես է հնարավոր երեսնամյա կոնֆլիկտը երկու ամսում կարգավորել, երբ առանցքային հարցերում այսօր էլ կողմերը տարակարծիք են, հայտարարությունից հետո ամենաշատը այս հարցն է հնչում։ Իլհամ Ալիևը հույս ունի, որ Երևանը քաղաքական կամ կդրսևորի և կստորագրի Բաքվի հետ խաղաղության պայմանագիրը։ Այս մասին Ադրբեջանի առաջնորդը հայտարարել է Վրաստան կատարած իր աշխատանքային այցի ընթացքում վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլի հետ բանակցությունների ավարտին։ Հուսով եմ, որ հայկական կողմը քաղաքական կամ կդրսևորի և խաղաղության պայմանագիրը կստորագրի Ադրբեջանի հետ, հիմնված միջազգային հանրության կողմից ճանաչված հիմնար սկզբունքների վրա, հայտարարել է նախագահ Ալիևը։ Ադրբեջանի առաջնորդը նշել է, որ վարչապետ Ղարիբաշվիլին է ներկայացրել հայ-ադրբեջանական բանակցային գործընթացի մանրամասները, քննարկել են Հայաստան-Վրաստան-Ադրբեջան ձևաչափով խորհրդակցությունների մեկնարկը։ Bugün eyni zamanda söhbət əsnasında Gürcüstan, Azərbaycan, Ermənistan. Եթե հայկական կողմը պատրաստ է դրան, մենք եւս պատրաստ ենք, հայտարարել է Ալիևը։ Երակողմ այս հարթակի ստեղծման գաղափարի մասին Ադրբեջանի առաջնորդը խոսել էր այս ամսվա սկզբին Պրահայում Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակներում կազմակերպած քննարկումներից մեկի ժամանակ։ Մանրամասներ այն ժամանակ Ալիևը չէր նշել, բայց շեշտել էր, որ նման համագործակցությունը պետք է ուղղված լինի Արաբային Կովկասում կայունության և խաղաղության ապահովմանը, և որ այդ հարթակում կարող են քննարկվել էներգետիկ, հաղորդակցային խնդիրներին վերաբերող հարցեր, որոնք փոխադարձ հետաքրքրություն են ներկայացնում։ Պաշտոնական Թբիլիսին անմիջապես դրական է արձագանքել Ադրբեջանի նախագահի այդ առաջարկին։ Վարչապետ Ղարիբաշվիլին այսօր վերահաստատել է պատրաստակամ են աջակցելու։ Պերոնշի ալխաղ հարևանության նախաձեռնությունը չի հակասում և չի փոխարինում համագործակցության որևէ այդ ձևաչափի, ընդհակառակը կոգնի, և ես հավատում եմ, որ մենք միասին շատ կարևոր բաներ կանենք, շեշտել է Վրաստանի առաջնորդը։ Մինչ երակողմ այդ ձևաչափը իրականություն կդառնա, Ադրբեջան ու Վրաստանը էլ ավելի են ընդլայնում համագործակցությունը։ Ըստ Իլհամ Ալիևի, երկու երկրների հարաբերություններն արդեն հասնում են դաշնակցային մակարդակի, քանի որ, ինչպես ընդգծել է, համագործակցում են բազմաթիվ ուղություններով։ Երկու հարևան երկրները հաջողությամբ համագործակցում են էներգետիկայի, տրանսպորտի և տնտեսական ոլորտներում։ Վրաստանը Բաքվի համար կարևոր նշանակություն ունի ոչ միայն տարածքի հնարավորությունների օգտագործման, մասնավորապես ադրբեջանական նավթը և գազը Թուրքիա և եվրոպական շուկաներ հասցնելու, այլ նաև Ադրբեջանի և Թուրքիայի միջև անխափան կապի ապահովման տեսանկյունից։ Միայն այս տարվա վերջին 9 ամիսների ընթացքում երկկողմ առևտրաշրջանառության ծավալները հասնում են $1 միլիարդ։ Իլհամ Ալիևի խոսքերով, Ադրբեջանը մինչ օրս մոտ $3 միլիարդ ներդրումներ է կատարել Վրաստանում։ Անցած տարվա տվյալների համաձայն Ադրբեջանը 4-րդ տեղն է զբաղեցրել Վրաստանի խոշորագույն առևտրային գործընկերների ցանկում։
Ալիևը այսօր վստահեցրել է իր այս այցը նոր թափ կհաղորդի Ադրբեջանի եւ Վրաստանի միջև եղբայրական եւ բարեկամական հարաբերություններին։ Ադրբեջանի ոստիկանությունը վաղ առավոտից ձերբակալել է ընդդիմադիր ժողովրդական ճակատ կուսակցության մի շարք ակտիվիստների, նպատակ ունենալով կանխել այսօր Բաքվի քաղաքապետարանի շենքի առջև նախատեսված ողոքի ակցիան, հաղորդում է Թուրան գործակալությունը։ Ժողովրդակատի առաջնորդ Ալի Քելիմրին նշել էր, որ ողոքի գործողության մասնակիցներն անդրադառնալու են շարքային ադրբեջանցիներին հուզող մի շարք թեմաների, այդ թվում 44-օրյա պատերազմի մասնակիցների ինքնասպանությունների։ Բաքվի ոստիկանությունը, սակայն, անցած շաբաթավերջին զգուշացրել էր, որ ցրելու է ողոքի ակցիան, քանի որ այն չի արտոնվել։ Մեծ Բրիտանիայի հաջորդ վարչապետը կլինի ֆինանսների նախկին նախարար Ռիշի Սունակը։ Մյուս թեկնածուն պաշտպանության նախկին նախարար Փենի Մորդոնթը ինքնաբացարկ է հայտնել լիակատար աջակցությունը հայտնելով Սունակին։ Ռոյթերի տեղեկություններով առաջիկայում թագավոր Չարլզ III-ը կհանդիպի Սունակի հետ, նրան պաշտոնապես հանձնարարելով կառավարություն ձևավորել։ Սունակը 42 տարեկան է, ավարտել է Օքսվորդի համալսարանը, այսպիսով Ռիշի Սունակը Մեծ Բրիտանիայի առաջին հնդկական ցակում ունեցող վարչապետը կլինի։ Rishi Sunak is therefore elected as leader of the Conservative Party. Իրանի արևմտյան Ադրբեջանի նահանգում Իսրայելի օգտին աշխատող 10 գործակալներ են ձերբակալվել, հաղորդում է Իրանական Ֆարս գործակալությունը։ Ձերբակալվածները հրկիզում էին Իրանի անվտանգության ծառայությունների հետ առնչվող մարդկանց մեքենաներն ու տները, լուսանկարներն ուղարկում Մոսադի աշխատակիցներին եւ դրա դիմաց կանխի գումար ստանում, հաղորդում են Իրանական ակտիվները։ Լրտեսական ցանցի բացահայտման մասին տեղեկությունները Իսրայելը առայժմ չի մեկնաբանում։ Հայաստան վերադառնանք ինքնիշխանությունից հրաժարվելու կոչերի համար մինչև 15 տարվա քրեական պատիժ։ Կառավարության նոր առաջարկն է։ Ինչու են հիմա որոշել, ինչ նախադեպեր կան, իշխանությունը չի մեկնաբանում։ Ընդդիմությունը հայտարարում է գաղափարը թեև իրենցն է, բայց եթե հասնի խորհրդարան, քննարկում քվեարկությանը չեն մասնակցի։ Կառավարությունն առաջարկում է Հայաստանի ինքնիշխանությունից հրաժարվելու հրապարակային կոչերի համար քրեական պատիժ նախատեսել։ Քրեական օրենսգրքի փոփոխությունների նախագիծը 2 օր է հանրային քննարկման է ներկայացվել։ Սա կանխարգելիչ նպատակ ունի, ասում է Ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը։ Այնևս ուղղված է ըստ էության այս կանխարգելիչ գործառույթի իրականացնելուն, հնարավոր հիմքեր ստեղծելուն, որպեսզի անձինք պետականության դեմ ուղղված գործողություններ չիրականացնեն։ Գործող օրենքով քրեական պատասխանատվություն նախատեսված է տարածքային ամբողջականությունը խախտելու, բռնություն գործադրելու սպառնալիքի միջոցով Հայաստանի Հանրապետության տարածքը կամ մասը այլ պետությանը հանձնելու համար, իշխանությունը զավթելու, տարածքային ամբողջականությունը խախտելու, հրապարակային կոչերի համար էլ քրեական պատիժ կա։ Հիմա անհրաժեշտ է հստակեցնել ինքնիշխանության մասը։ Կա իրավիճակ հանրային վտանգավորության, որը կարող է հասնել որոշակի պիկի, որոշակի իրադարձությունների հետ կապված, եւ այդ պիկի շրջանակներում դու կարող ես որոշում կայացնել այս կամ այն առարկա քրեականացնելու կամ ապա քրեականացնելու վերաբերյալ։ Ինչ իրավիճակում ենք հայտնվել, ինքնիշխանությունից հրաժարվելու կոչեր ովքեր են արել, կա օրինակ, որ ստիպում է քրեական պատիժ սահմանել, իշխանական պատգամավորը հրաժարվում է օրինակներով խոսել ու մանրամասնել, նախագիծը կհասնի ազգային ժողով, այնտեղ կքննարկենք, ասում է Վարդանյանը։ Այսինքն շատ դժվար է այս փուլում ասել ինչի հետ մենք գործ կարող ունենանք։ Օրինակ Ռուսաստանի հետ միութենական կազմի մեջ մտնելու քննարկումները, առաջարկները վտանգավոր են, արդյոք որևէ մեկի կարծիքը կամ կանխատեսումը այս քրեական հոդվացի նյութ է, սպառնում է Հայաստանի ինքնիշխանությանը։ Նույն հաջողությամբ կարելի ասել է, որ ծնող ասում է երեխային կսպանեմ քեզ, արդյոք սա քրեական հետապնդելի առարկ է, թե ոչ։ Մենք չենք կարա, եւ ես էլ չէի ուզենա լինել այն մեկնաբանը, որ կարողանար վերջինացան ճշմարտություն ձեզ ներկայացնել։ Ցանկացած արարք քրեայիրավական գնահատական պետք է ստանա, եւ հստակ պետք է դարբրակեն կարծիքի արտահայտման իրավունքը, կարծիքը
արտահայտելու ազատությունը եւ ոչ իրավաչափ գործողությունը։ Ինքնիշխանությունից հրաժարվելը կամ ինքնիշխանությունից հրաժարվելու մասին կոչերը քրեականացնելու առաջարկը ազգային ժողովի ընդդիմադիր Հայաստան խմբակցությունը դեռևս այս տարվա փետրվարին էր արել, նախագիծ ներկայացրել։ Ազգային ժողովում քննարկում եղավ, բայց իշխանությունը չքվեարկեց այդ նախագծի օգտին։ Ինչու ամիսներ առաջ իշխանությունը նույն գաղափարը փորձում է իրականացնել։ Սատանան մանրուքների մեջ է, ասում է իշխանական պատգամավորը։ Բանները շատ դեպքերում ասում են, որ Սատանան մանրամասների մեջ կամ դետալների մեջ, պետք է ուսումնասիրել մանրամասները, նայենք, եթե հանդիմությունը իրոք այս նախագիծը կարևորում է, ապա ևս մեկ հնարավորություն շատ ավելի շատ խոսել սրա մասին և շատ ավելի ակտիվ մասնակցություն ունենալ նախագծի քննարկման և ընդունմանը։ Սրանք էին ժամինորությունները ուղիղ եթերում, երեկոյան 8-ին կհանդիպենք, իսկ լրահոսին շարունակեք հետևել այցելելով ազատություն.am, նաև սոցիալական ցանցերի մեր մյուս հարթակներ։